Bahçıvan Sireli Herostatidov. Amstian Masin Orkan Alkhosank Agavin Kiche. Aysor Yernaik Mer Periagri Katsutyunov. Չեմ կարող ուրիշ ձևով նկարագրել, քան մի նավ, որ ընկղմելու վրա է և մարդիկ խուճապի մեջ են, չգիտեն ինչ անեն, ակնուվրայություն մգա, որ ամեն նույն ձևով, երբ նավուն մեջը խնդիր լինի, այդ խուճապը անպայման գա, մարդիկ ցանկանում են թողնել, ցանկանում են անել տարբեր բաներ, որպեսզի կարողանան կացությունը փրկել կամ ավելի շատ իրենք իրենց փրկել. Բայց այսօր իբր ազգ մենք մեծ բարդականություն ունենք մտածելու ոչ միայն մեր անձի մասին, այո, մեկ կյանք ունենք ապրելու և պետք է այդ կյանքը լավագույն ձևով ապրենք. Ես համաձայն եմ, բայց այդ լավագույնը ապրելու համար կարևոր է, որ մենք ունենանք սկզբունքներ, ապրենք սկզբունքներով, ունենանք մի նպատակ, ապրենք այդ նպատակի համաձայն։ Մեր ազգը հարգևոր ունենա մի ուղղություն, մի տեսլագետ, ուր ենք գնում, ինչ ենք անում, միան խուճապ է, միան դակնվրայություն է, միան անձիկ նայում են ինչ կարող են իրենք փրկել, երբ հոն նավը ընգղմում է, նավասիկ ուրիշ նավեր կալիս են և ինչ են անում, դրան կալիս են, որպեսի ամեն մեկը ինչ որ կարող է, պրծն է, վերծն է, և այսօր նույնն է նաև մեր մոտ, և անցիկ, և պետություններ, արդեն մտածում են ինչպես բաժանեն, ինչպես բաժանել են մեր երկիրը, և եթե մենք ուզենք, որ մեր աբական դարբեր լինի և աբական ունենանք, ամեն է առաջ, պետք է մենք աշխատենք ամուսնության վրա, ամուսնությունը չափազանց կարևոր մի հաստատություն է, որ պետք է մենք բոլորս սուրբ այենք այդ հաստատությունը, Աստված ինքն է, որ սուրբ ստեղծեց, Աստված ինքն է, որ օրհնեց առաջին ամուսնությունը և Աստված ասաց կացեք, աճեք, բազմացեք, Աստծո խոսքերն են, և այսօր մենք որքան կարիք ունենք, այդ խոսքերը իրականացնելու մեր կյանքի մեջը, այսօր բոլորս էլ հոգնած ենք, հոգնած ենք այդ կացությունից, որուն մեջ մենք ապրում ենք, այդ ինչ անենք, ուրդի մենք, որ մեկ ուղությամբ, ինչպես մենք կարող ենք հասկանալ, թե ինչ է ամուսնությունը, երբ տեսնում ենք մենք մեր չորս կողմը, որ այլևս ամուսնության քաղապարը իսկ խաթարված է, ոչ միայն Հայաստանի մեջ, այլ ամենուրեք, երբ միասերականները սկսել են, չեմ գիտեր ինչպես ասալ, որովհետև իրենց ռազմը ընտանիք չէ, Աստծո ցանկությունը ընտանիք է, ընտանիք զավակներ, և այսօր Աստծո ցանկությունը այդ է, որ մի տղամարդ, մի կին, բազմագնություն չէ, զանազան ամուսիններ ունենալ չէ, մեկ ամուսին, մի կին, զավակներ և զավակների աբական, այդ լինի ամենակարևոր կաղապարը, ամենակարևոր նպատակը ամուսնության։ Բայց ոն ասնելու համար ահագին աշխատանք ուզի, չենք կարող մենք հավարարվել ասելով, որ կշարունակենք ինչ որ եղել է մինչև այսօր, որովհետև իրականության մեջ շարունակություն չէ, ամբողջովին դարբեր մերձեցում է այսօր ամուսնության հանդեպ, կան ինչ որ էր ասկե 20-30 տարի առաջ։ Մենք հայերս սիրում ենք տեսնել, թե օտարները ինչպես են անում և ցանկանում ենք հետևել այդ օտար ազգերի և օտար ժողովուրդների
Farnaza, circa, եւ իրեն սովորիչները։ Այսօր մեր եգեցական բսակներին կարող եմ ասալ 95 կամ 98% ոյևէ առնչություն չունեն եգեցվո հետ, եւ այդ 95% ոյևէ կապար չունի, թե ինչ է նշանակում բսակվել եգեցու մեջ։ Եգեցին օրդն է այդ ամուսնությունը։ Ինչ նշանակ է։ Այս կարիք ունի երկար բացատրության։ Եվ հույսով եմ, որ եգեցին այս ուղղությամբ աշխատանք պիտի դանի։ Եվ եգեցին մտածում է այդ կողմեն մեծ աշխատանք տանել, որպեսզի օգնենք մարդիկ ավելի լավ հասկանան։ Այսօր այդպիսի աստիճանի հասած է Աբահարզանը, բաժանումները, եւ մնամատ այդ բաժանումները, որ դեղի են ունենում առաջին 12 ամիսներին, չափազանց մտահոգիչ է, չափազանց։ Եվ սրա առաջքը պետք է որ արնվի։ Այսօր իրավապաններ կան, որ խնդրում են, կառավարությունեն, որ միջամտե օրենքները փոխի։ Այո, պիտի փոխվի օրենքները, բայց խնդիրը օրենք փոխելով չէ, որ մենք կպրկվենք, այլ մեր մտածելակերպը պետք է փոխվի։ Արդասահման երթալով ավելի դժվարանում է ոչ թե Աբահարզանը, այլ ամուսնությունը։ Եվ հոսե, որ մենք պետք է առնենք մեր առաջին քայլերը։ Եվ այլևս պետք է ամբողջությամբ դադարի այդ ամուսնությունները, որ դեղի են ունենում մի քանի շաբթվա մեջ։ Այսօր ամեն անձ պետք է մտածի ամուսնության մասին երկար ժամանակ։ Եվ ամուսնության մասին մտածելը հարգևոր լինի ոչ թե միայն վերջին վայրկյանը, վերջին շաբաթները, այլ մանկությանը պիտի սկսի։ Պատանեկան դարիներեն պետք է ուսումնասիրե իր ընտանիք արժեքները և դեսնեն, թե ինչ տեսակ կյանքի ընկեր ցանկանում է ունենալ, ինչպիսի անցիկ, ինչ արժեքներով։ Եվ սրա մասին պետք է խոսվի և ընտանիք են ներս, և դպրոցներում, և եկեցներում, և հասարակության մեջը, և ռադիոյեն, և հեռուստացույցեն, և ամենդե։ Այսօր մասին ավելի և ավելի պետք է խոսանք։ Այսօր ասեցի, արևմուտքի մեջը ամուսնանալը շատ ավելի դժվարանում է, այո, և դրա համար շատ երգան, որ ոչ էլ ամուսնանում են, իրար հետ ապրում են երկար դարիներ, հետո մտածում են ամուսնության մասին։ Դա էլ լավ բան չէ, անշուշտ, բայց մյուս կողմենալ մի քանի օրվա մեջը, մի քանի շաբթվա մեջը որոշել և ամուսնանալ, սա էլ ընդունելի չէ այլևս։ Ինչ կարող ենք անել։ Ամենաառաջ, այո, ես կահանա եմ, և այդ պատճառով կասեմ, որ աղոթքը կարևոր է, բայց նույնիսկ եթե կահանա չլինեի, այսօր միշտ պիտի ասեի, որ աղոթքը մեծ թեր ունի, որպեսզի Աստված օգնի, Սուրբ Հոգին է, որ հաղորդակցության և հաղորդության աղբյուրն է, Սուրբ Հոգին է, որ կարող է օգնել, օգնել, որպեսզի շիտակ անձը կարողանանք գտնել մեր կյանքի համար, և բավարարչի շիտակ անձը գտնելը։ Այսօր, երբ նայում ենք մենք անցյալի ամուսնություններին, և տեսնում ենք, որ անցյալի ամուսնությունները շատ ավելի հաջող էին, պատճառներ են մեկ այն էր, որ առաջին 12 ամիսներին հոն ունեին անցիկ, բոլորներ, որ խրադում էին, որ հիմը դաղկվի, այս ամեն խնդիրները պիտի լինեն և պիտի անցնեն։ Եվ այսօր տեսնում ենք, որ չի կա, մեկ ամեն երիտասարդը չի ցանկանում լսել ոևէ մեկին, կարծում է, որ ինք ամեն ինչ գիտի, ինք ամեն ինչ կարող է անել և ուրիշին օգնության կարիքը չունի։ Արևմուտքի մեջը միշտ ասում եմ, որ լավ կլինի, որ
Amen mi zük. Or amusnana. Azük unena mi anger. Bor amusna saze kone hing dari. Araç hing dari ever. Hingen ut dari amusna saze. Poşte kısan dari ever amusna saze. Asin mi kavor vor. Ընդանեկան կավորն է, չէ, մեկը որ երիտասարդ է, նույն խնդիրներն իրենք անցել են մի քանի տարի առաջ, այդպիսի զույգման էտ է լինի, և իրենց բացատրեմ, որ դեսեք, մենք անցանք այս ամենը, դու կալ կանցնեք, այս ամենը կվերջանա, մի են բարձ խրատ պետք է, խրատ անցերը, որոնց մե երիտասարդը կարող է լսել, ծանգանում է լսել և ոչ թե ծնողները, ոչ աղջկան ծնողքը կարող է պետք եղած խրադը դալ, ոչ արդուղուն ծնողքը կարող է դալ այդ խրադը, այդ խրադը պիտի կա իրենց հասակագիցներն, անցերեն, ովքեր այդ կյանքը ապրել են, ապրում են, դժվարություններ ունեցել են, ունեն, և այդ ամենը պիտի անցնեն, այսօր նաև բացահայտ է որ այդ անցիկ ովքեր ամուսնանում են և տողնում են իրենց կյանքի ընդրած ընգերը, ընդրած անցը, կողջեն, պուշմանում են, որ ինչու այդ կայլին թիմեցին, բայց արդեն ուշ են։ Ինչպես որ այդ անցիկ ովքեր տողնում են երգերը և հետո ատրատարնում են, որ սխալ արեցին, չեն վերատարնում երգեր, նույնց է ովալ այդ դղան կամ աղջիկը տողնում է իր նոր կյանքի ընգերը, նույնց է ով չու ձեր վերատարնում, բայց հոնել գարելի է որ անցիկ, ովքեր իրապես հետաքրքրված են, կան և օգնեն, մչամտեն։ Իմ տարիներու փորձառությունը ցույց կտա, որ երբ այդպիսի խելացի անցիկ լինեն շրջանագին մեջը, նրանք կարող են շատ-շատ ամուսնություններ փրկել, և սա որքան կարևոր է։ Բայց նորեն վերարտանամ և գասեմ, մեր ամենամեծ խնդիրը այդ է, որ մեր մտածելակերպը պետք է փոխենք։ Այսօր ընդունեցինք շատ բան փոխել, այսօր վերջին 20-25 տարիներին այնքան բաներ փոխվեցան այս երկրին մեջը, մեկը ապար, որ տակավին հիմնական փոփոխություն չգրեց, դա էլ ամուսնանալու և ինչպես ամուսնանալ։ Եվ այդ ճնշումը, որ պանեցնում են և տղակների վրա, և աղջիկների վրա, որպեսի աջապար են, շտաբեն, շատ չուտ ամուսնանալ, այդ ամենը պետք է գենա։ Եվ այսօր ոյև է տղա, ոյև է աղջիկ, բետ չէ մտածե, որ ասկա վերջին արիտն է, ասկա վերջ ուրջ արիտ բիտի չունենամ, նունը բիտի մնամ։ Կամ տղան, որպես երծնողքին հաջելի լինի, անպայման ամուսնանա, այդպես չի պետք է որ լինի, այլ պնդրե, պնդրե հույսով, պնդրե աղոտքով, պնդրե մտածելով և աշխատի ուղղությամբ, աշխատի պնդրելու ուղղությամբ, որ իրապես կարևոր է։ Եվ մեր ամբողջ աշխատանքին մեջը միշտ գիտենանք, որ Հիսուս հոն է, Հիսուս ցանկանում է մեզ օգնել, Հիսուս կրկնում է այդ խոսքերը, որ ինք ասաց 2000 տարիներ առաջ, որ ամուսնությունը ամբողջ կյանքի համար է և ոչ թե մի քանի օրվա, մի քանի դարվա։ Հիսուս պատասխանեց և ասաց. «Դուք չեք կարդացել, թե նա ով սկզբից ստեղծեց, արու և էկ արեց նրանց»։ Եվ ասաց. «Դրա համար տղամարդը պիտի թողնի հորը և մորը ու պիտի գնա իր կնոջ ետևից, և երկուսը մեկ մարմին պիտի լինեն»։ Ապա ուրեմն ոչ թե երկու, այլ մեկ մարմին են։ Արդ ինչ որ Աստված միացրեց, մարդը թող չբաժանի։ Ամուսնության կյանքը իրապես դժվար է։ Եվ այդ անձը, որ ամուսնանում է ամբողջ կյանքի համար, իր վրա վերցնում է մի մեծ բարդականություն։ Եվ այդ բարդականությունը առանցին դանելը բավական դժվար է։ Եվ
Բոլոր հասարակությունը պետք է օգնի։ Եվ հասարակությունը պետք է օգնի ամեն ձևով։ Խրադելով, առանց միջամտելու, խրադելով, կապարներ հայտնելով, թե ինչպես կարելի է ավելի լավ հարաբերություն ստեղծել, ավելի լավ հարաբերություն ունենալ, գեղեցիկ բան է։ Բայց նաև այսօր կառավարությունը իսկ պետք է միջամտի, բարարարությունը պետք է օգնի նյութականը, որպեսզի նյութականը չլինի մի մեծ փեր ընտանիքին վրա, որպեսզի ընտանիքը կարողանա ապրել և իրեն խնդիրները լուծել, առանց որ ունենա նաև ահագին նյութական խնդիրներ. Հիվանդանոցի խնդիրները, առողջության խնդիրները, ուսման խնդիրները, այդ ամենին մեջը բոլոր հասարակությունն է, որ պետք է օգնի։ Այսօր կառավարությունները աշխարհին 4 կողմը միշտ օգնում են այդ ամենի մեջը։ Մենք էլ պետք է աշխատենք այդ ուղղությամբ և նաև պահանջենք մեր կառավարությունից, որպեսզի իրապես օգնեն և ոչ միայն խոսք լինի, ինչպես որ կառավարություն խոստացած էր, որ երկրորդ և երրորդ ծավակների համար որոշում արբի դերվի և երեխան դպրոց մի դերթա դակավին սպասում են, որ այդ փողը դերվի, չեն լար այսպես։ Պետք է հասկնանք, որ այս ամենը մեծ խնդիր է, նույնիսկ հնարավորության մի անց գիտեմ, որ 50,000 է, որ միայն պիտի ստանա, և քանի ամիս է, մոտ մեկ տարի է սպասում են, և դակավին ասում են, որ պետք է սպասեն։ Սա մեծ փեր ավելացնում է, և այսօր մենք ունենք խնդիրներ, զույգերի խնդիրը, նաև ունենք խնդիրներ, որ բավական ընտապերություն չունենք այս երկրի մեջ, ունենք խնդիրներ, որ մարդիկ կախտում են, մի նավ է, որ ընկղմում է կարծես, բայց այդ ամենուն մեջը օգնած ենք, չէ՞, շատ օգնած ենք, և Հիսուս մեզ հրավիրում է, որ իր մոտ գտնենք մեր բոլոր խնդիրների լուծումը։ Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներդ ու բեռնավորվածներդ, և ես ձեզ կհանգստացնեմ։ Իմ լուծը ձեր վրա վերցրեք, և սովորեցեք ինձնից, որ հեզ եմ և սրտով խոնար, և ձեզ համար հանգիստ պիտի գտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է, և իմ բեռը թեթև։ Մեկ անգամ ասելով ոչինչ չի փոխվի, բայց ուզեմ սկսեմ, ուզեմ ասել, որ հոն օրենքներ կան, որոնք պետք է փոխվեն ամուսնության վերաբերյալ։ Այսօր այդ փոփոխությունը պիտի սկսի ժողովրդին մեջը, ոչ միայն կառավարությունը պիտի փոխի օրենքը, այլ ժողովուրդը պիտի ընդունի այդ փոփոխությունը։ Այսօր մենք լավ օրենք ունենք այդ իմաստով, որ եթե մեկը կաղկացիական ամուսնություն գուզե գնքալ, պետք է 30 օր առաջ երթա և արձանագրվի։ Բայց ով դա անում է, ամուսնանալին որքան հետո մտածում են դրա մասին անել, և որ արդեն գինհղի է, սավակ պիտի ունենա, այդ ժամանակ է, որ այդ մասին մտածում են։ Բայց այսօր այդ ամենը պետք է փոխվի, և այո, առնվազն 30 օր։ Ավստրալիա մեջը, եթե 30 օր են մեկ օր բագաս ժամանակ դրվի, պետք է թադարանեն հատուկ թույլտվություն վերցնեն, որ կարողանան այդ բսակը անել։ Եվ այսօր եկեղեցին չի կարող մի բսակ անել, որ երկիրը համամիտ չէ։ Ֆրանսիայում ԶԱԳՍ-ը և եկեղեցական բսակը երկու ամբողջովին տարբեր բաներ են, ինչպես ոս, բայց եկեղեցին իրավունք չունի եկեղեցական բսակը անելու, եթե ԶԱԳՍ-ի տուղթը չբերե այդ անձը, որ ուզի ամուսնանալ։ Պետք է ԶԱԳՍ-ի տուղթը բերեն և հետո կարող են ամուսնանալ միայն։ Եվ նույնը մենք պետք է ունենանք նույն օրենքը։ Ավստրալիա մեջը
եկեղեցականը, որ եւ եկեղեցու բսագը կատարում է, նաեւ ինքը կառավարության կողմեն ընդունված է եւ ավերածված է, որպեսզի զաքսն էլ ինքը անի։ Դա ավելի քեացիկ բան է, բայց կարող է, որ խախտումներ լինին, ավելի լավ լինի, որ ամուսնությունը զաքսը դեղի ունենա, որ պետք է որ դեղի ունենա, եւ հետո այդ տուղթը բերեն, եւ միայն այդ ժամանակ եկեղեցին կարողանա բսակել։ Որովհետև, եթե որ քիչ մտածեր ու լանք, այսօր մեկը որ ամուսնացած է նաև ուրիշ երկրի մեջը, եւ կա, եւ հոստեղը եկեղեցական բսակ ցանկանա կատարել, եւ խեղճ թիմացինը, չգիտենալով որ այս անձը արդեն զաքս ունի ուրիշ երկրի մեջ, եւ սավակ ունի, ընտանիք ունի, ահա եկել հոստեղը, եւ ահա բսիկ ուստեղվա անցին աբական ամբողջովին կանտում է, խանքարում է, ընդունելի է սա։ Եվ իմ սազս օտին մեջի չէ, եղած բաներ են, այդ ինչ որ բադահել է եւ բադահում է այսօր, եւ դրա համար պետք է որ այս օրենքները փոխվեն։ Եվ եկեղեցին պետք է կաչալերը, եւ իրավապանները պետք է բահանչեն, եւ դու եւ ես, մենք էլ պետք է բահանչենք այս ամենը։ Կարևոր է ամուսնությունը, կարևոր է ամուսնությունը, չափազանց կարևոր է, եւ ոչ թե կառավարությունն է, որ պիտի փոխե, դու եւ ես, մենք պիտի սկսենք մեր մտածելակերպը պիտի փոխվի, եւ պիտի խոսենք սրա մասին, եւ երբ որ ուրիշներ սխալ անում են, պիտի ասենք, որ իրենց սրածը սխալ է, ցույց տանք, որ լավ բան չէ։ Որովհետեւ ամուսնությունը երկու հոգու մեջ է, երկու հոգի են, որ ամուսնանում, բայց ամուսնությունը իր հետևանքները եւ ասեցություն ունի բոլոր հասարակական կյանքի վրա։ Եվ ինչու պիտի տանենք, որ ուրիշները մեր հասարակական կյանքը խանգարեն։ Ամեն ամուսնություն, որ ցախողվում է, բոլորիս վրա մեծ ասեցություն է տանում։ Ամեն ամուսնություն, որ հաջողվում է, բոլորիս վրա լավ ասեցություն է տանում։ Հաղորդենք, որ լավ ամուսնությունները իրենց լավ ասեցություններին հետ միշտ մեր հետ լինեն։